Բարի ձեզ։ Տարածաշրջանը երում է, բոլորը բոլորին մեղադրում են դավաճանության մեջ, միևնույն ժամանակ փնտրում գործընկերներ։ Ամենօրյա լրահոսիս տպավորություն է, որ խախտվում է աշխարհի տարածքային ամբողջականությունը։ Ամբողջ աշխարհն է խառը արտահայտությունը, ազատում է մեզ պատասխանատվությունից մեր իրավունքների և տարածքային ամբողջականության կորուստների հարցում։ Ինչ է նշանակում անվտանգության դիվերսիֆիկացիա։ Եթե որ դու վարում ես քո քաղաքականությունը այս դիխոտոմիայի մեջ, Ռուսաստան արևմուտք, սա դիվերսիֆիկացիա չի։ Դիվերսիֆիկացիան է, որ դու համագործակցում ես Իրանի հետ, որը ոչ Ռուսաստան է, ոչ արևմուտքը։ Եթե որ դու համագործակցում ես Հնդկաստանի հետ, որը այո տեղի ունենում, եւ այլ մի շարք երկրների հետ, որոնք ոչ Ռուսաստան են եւ ոչ արևմուտքին։ Այո, դա նշանակում է դիվերսիֆիկացիա, բայց եթե որ դու մտնում ես Ռուսաստան-Թուրքիա խաղի մեջ եւ դու հետեւողական ես քո շահերի մեջ, որոնք ըստ ինձ ուղղված են իրականում այս շահերի դեմ, այո, դու սենց կդառնաս օբյեկտ, որ սուբյեկտները խաղում են քո հետ։ Սիրիայի տարածքում Ռուսաստանը հայտարարեց, որ կզսպի Թուրքիային եւ գետնի վրա դա արեց, իսկ մեր դեպքում Ադրբեջանին Ռուսաստան չկարողացավ զսպել, որովհետեւ շահերը փոխվեց, որովհետեւ Սիրիան հետևողական է։ Սիրիան ասում է, այո, ես գիտեմ ով իմ թշնամին, թուրքան զորքեր պիտի դուրս գան, եւ գիտեմ ովքեր են իմ դաշնակիցը, ամեն ինչ հետևողական է։ Եվ դա բերեց նրան, որ այն պետությունները, որոնք գործում են Սիրիայի դեմ, արաբական աշխարից, հիմա դեսպանատուն բացում են, ներդրումներ բերում են, արաբական լիգայը ընդունում են Սիրիան։ Իսկ մեր դեպքում, այո, ես մի բան կարող եմ ֆիքսեմ, որ Սիրիայի քաղաքականությունը 15 թվից բերեց նրան, որ Սիրիայի տարածքը մեծանում է, իսկ մեր քաղաքականությունը բերում է նրան, որ մեր տարածքը փոքրանում է։ Եվ մենք այսօր գտնվում ենք մեր պատմական մինիմումում։ Երբեք հայերը, երբեք պատմության մեջ այս այսպես փոքր արեալում չեն ապրել։ Դուք տեսակետ եք հնչեցրել, որ աշխարհն այսօր դառնում է ասիա կենտրոն։ Ինչու եւ ինչպես։ Իմ խորին համոզմամբ Հայաստանի համար այսօր առանցքային արտաքին քաղաքական մարտահրավեր պետք է լինի Չինաստանի հետ երկխոսության, ես կասի ռազմավարական երկխոսության զարգացումը։ Այն ինչու մենք այսօր բացարձակ ձախողել ենք։ Ձախողել ենք հատկապես 2021 թվականին, երբ միացանք փաստացի հակաչինական ալիանսին։ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը, ինչը հատկանշական է, չհրավիրվեց գոտի եւ ճանապարհ այդ գագաթնաժողովին, որ անց էր կացվում Պեկինում։ Հրավիրվեցին Ադրբեջանի, Վրաստանի այլ հետխորհրդային երկրների առաջնորդները, հայկական կողմը չհրավիրվեց։ Վրաստանը կարողացել է ինտեգրել գոտի եւ ճանապարհ նախաձեռնության մեջ Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղին։ Սա է պատճառը, իրական որ այդ կոմունիկացիով Ադրբեջանը եւ Թուրքիան ի վիճակի չեն, օրինակ, ռազմական փոխադրումներ իրականացնելու։ Սա է պատճառը, որ այդքան ուզում են, պատճառներից մեկը, որ այդքան ցանկանում են բացել այսպես կոչած Զանգեզուրյան միջանցքը։ Եթե այն սցենարը, որ այսօր իրագործվում է մեր թշնամի պետությունների կողմից, եթե կյանքի կոչվի, ապա Լեմկինի ինստիտուտի որակման համաձայն Հայաստանը կվերածվի անկլավային պետության, որովհետեւ մի կողմից մենք ունենք բավականին բարդ իրավիճակ մեր հարավային շրջաններում, խոսքը գնում է մասնավորապես Իրան-Հայաստան միջպետական ճանապարհի հետ, որը մասնակի վերահսկվում է Ադրբեջանի կողմից։ Իսկ եթե այս անկլավային քաղաքականությունը, որ այսօր օրակարգ է բերվել Երևանի կողմից, կյանքի կոչվի, ապա մենք ունենում ենք բավականին լուրջ խնդիրներ կապված նաև Վրաստանի հետ եւ տրանսպորտային եւ մասնավորապես գազատրանսպորտային կոմունիկացիաների մասով։ Չի ստացվում, որ արդյունքում մենք հայտնվում ենք մի շատ ավելի խորքային բլոկադայի պայմաններում, քան կայինք այս տասնամյակների ընթացքում։ Ապա շրջակայքման անվանտակ։ Փաստորեն այդպես է ստացվում։ Ամբողջ աշխարհը հակամարտության մեջ է եւ բավական կոշտ ակտիվներով են խոսում երկրները միմյանց հետ։ Մենք 3 տարուց ավելի է խաղաղության օրակարգի մասին ենք խոսում, կհաջողենք։ Չէ, կարծում եմ ոչ 4 գյուղը եւ ոչ 400 գյուղը, եթե զիջվի 400 գյուղ, եթե զիջվի Հայաստանի Հանրապետությունից, այսօր Ադրբեջանի չի լինելու խաղաղություն Ադրբեջանի հետ։ Ամբողջ Հայաստանի տարածքն է հրճակվում այնտեղ պատմական Ադրբեջան,
ինչ էր հայտարարում Հայաստանի գործող վարչապետը 2020 թվականի հոկտեմբեր ամսին, ասում էր, Թուրքիան վերադառնում է Կովկասը ավարտին հասցնելու ցեղասպանությունը։ Այսինքն մարտով 2020 թվականին կատարում էր նման հայտարարություն, այնուհետև խոսում է նշաձողի իջեցման մասին, այսինքն իջեցնում էինք նշաձողը, որ ինչ լիներ, Թուրքիան ավարտին հասցներ ցեղասպանությունը, եւ դրանից հետո նորից խաղաղության այս ամեն ինչի մասին, այս հակասականությունը ու հասարակությանը մատուցվող անընդհատ անսկզբունքային հակասական թեզերը չեմ կարծում, որ երբևէ որևէ լավ տեղ տանեն կամ հանգեցնեն, եւ նաեւ մի ուրիշ բան, որը չի եղել նախկինում եւ կա հիմա, դա հանրային դիմադրության այդ կարևոր ինստիտուտի ըստեյության վերածումն է, որի ուղղությամբ շատ հետեւողական են աշխատում։ Հայկական ուսումնասիրությունների ինստիտուտը ապրիլի 23-ին կազմակերպել էր ցեղասպանություններ եւ էթնիկ զտումներ 21-րդ դարում գիտահանդրամատչելի կոնֆերանսը։ Առաջարկում եմ դիտել Լևոն Գևորգյանի բանախոսությունը։ Ես լիովին համոզված եմ, որ այն, ինչ իրականացվել է Ադրբեջանի կողմից եւ ադրբեջանական քաղաքականությունը, իրականում ոչ այլինչ է, քան Թուրքիայի կողմից 20-րդ դարի սկզբին իրականացված ցեղասպան քաղաքականության շարունակականություն, իրականում տեխնիկական տեսանկյունից Թուրքիան իրականացրել է շատ, կարելի ասել, քաղաքական տեսանկյունից խելամիտ մի բան, այն իր հայատյացության քաղաքականությունը չակերտավոր outsource է արել մեկ այլ պետության, ազատելով իրեն պատասխանատվությունից։ Իմ կարծիքով այս պայդրությամբ հայկական հարցի միջազգային ֆորմատներում քննարկման միակ ֆորմատը, որը շարունակում է գոյություն ունենալ, դա միջազգային դատական գործընթացներն են։ Այսինքն միջազգային դատական գործընթացներից դուրս հայկական հարցը ոչ այլ ինչ է, քան պարզապես տեսություն եւ դասագրքային երևույթ։ Հրաժարումը դատական գործընթացներից փաստացի իմ կարծիքով կնշանակի ըստեյության հայկական հարցի վերջակետ։ Շատ կարևոր է այս պահին առնվազն հասարակության տեսանկյունից ձևակերպել պահանջ, միգուցե սեփական իշխանություններին, պահանջելու համար որևիցե պարագայում չհրաժարվել այս դատական գործընթացներից։ Այս պահին այն, որ տեղի ունենում միջազգային դատանում, դա այսպես կոչված նախնական միջազգային դատարանի իրավազորությանը նախնական առարկությունների փուլն է։ 6 ամսվա կտրվածքով Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը համապատասխան հայլային վճիռների շրջանակներում ունենալու են միջազգային դատարանի վճիռներ, նախնական վճիռներ, որոնց հիման վրա կողմերից երկուսի պահանջները կամ շարունակելու են գոյատևել եւ անցնելու են ըստ էության քննության փուլ, կամ չեն շարունակելու գոյատևել։ Եվ առավելքան ակնհայտ է, որ 6 ամիս անց, երբ որ այս նախնական վճիռները լինեն, պարիզետության եւ կեղծ հայլային հավասարություն ստեղծելու ադրբեջանական միտում արդեն փոշիանալու է, որովհետեւ այնինչ մենք ունենալու ենք ամենայն հավանականությամբ 100%-ով պահպանված հայկական հայցադիմում եւ ըստ էության ճնշող մեծամասնությամբ կրճատված ադրբեջանական հայցադիմում, որը արդեն դատապարտված է պարտության ըստ էության քննության փուլում։ Եվ այս փուլում շատ կարևոր է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ ընդհանրապես հասարակությունը քաջգիտակցի այս գործընթացների կարևորությունը եւ որևիցե պարագայում հնարավորություն չտա պետական իշխանություններին եւ քաղաքական ուժերին դարձնել այս գործընթացը քաղաքական առևտրի առարկա։ Վերջին օրերին հանրային դիսկուրս է նետվել այդ հարցը, հա, 1.5 միլիոն ինչ որ ցանկ եւ այլն, թվի կասկածի տակ դնելու ինչ որ միտումներ ու ինչ որ արհեստական օրակարգ, որը շատ վտանգավոր հետևանքներ ունի, եւ թվում է, թե սա ինչ որ շատ ամեղ ուղակի զուտ ժողովրդագրական բնույթի հարց է, հա, ճշգրտման, բայց իրականում այդպեսին չէ։ Ես կուզենայի մի բանի մասին խոսել, որ սովորաբար քիչ ենք խոսում։ Դա ոչ թե հենց կոնկրետ այդ թիվն է եւ հենց այդ պահին ժողովրդական կորուստը, որովհետեւ մենք սովորաբար, որ խոսում ենք կորուստների մասին, ֆիքսում ենք այդ պահին, ինչքան հայեր ապրում եւ ինչքան կորուստ եղավ, իսկ թե ինքը ինչ ազդեցություն կունենար հետագա ժողովրդական գործընթացների վրա, եթե այդ հայ բնակչությունը պահպանվեր, օրինակ ինչ էթնիկ կազմ կունենար այն տարածքը, որտեղ հայերն ապրում էին, ներառյալ արևմտյան Հայաստանը, Կիլիկիան եւ այլն, ես համաձայն եմ Հայաստանի
Խորհրդային Հայաստանի տարածքի հետ, այսինքն ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքի բնակչության թիվը հնգապատկվել է Խորհրդային 70 տարիների ընթացքում կոնկրետ հայ բնակչության թվականակը հնգապատկվել է։ Հիմա դուք պատկերացրեք այդ բազան, որ Արևմտյան Հայաստան որպես թվականակ ֆիքսում ենք 2.5 միլիոնը, հա, եթե դա օրինակ հնգապատկվեր, ինչ կլիներ, եթե զուտ նայում ենք Խորհրդային Հայաստանի բնակչության աճի բնական տեմպերով։ Պատկերացրեք, եթե 5 անգամ ավելի թվականակը բազմապատկվեր, մենք այսօր Ադրբեջանից ավելի մեծ թվականակով բնակչություն կարող էինք ունենալ, մարդկային ռեսուրսները, հնարավորությունները շատ ավելին կլինեին, քան կան, այսինքն դրա ազդեցությունը ցեղասպանության մեր այսօրվա մեջ կա։ Ոչն է սահմանազատման անվան ներքո, ինչպես նաև հայտարարության տեքստում էր նշված, իրականացվող գործընթացի անօրինականության հիմքը, ինչու եք դա համարում անօրինական։ Այն թեզեր, որ այսօր շրջանառության մեջ են դրված, որ այս աշխատանքները, եթե մենք չիրականացնենք անհատացակարգով, այն ակնկալիքով, որ իշխանություններն են առաջարկում, դրանք հետևի լեգիտիմ պատերազմը, չէ՞, այդպեսի արտահայտություն են ցավոք դրվել շրջանառության մեջ։ Եվ հիմա փորձենք արդեն դրան անդրադառնալ իրավական ասպեկտերով։ Եթե մենք որևէ գործընթաց, միջազգային իրավական ցանկացած պայմանագիր կլինի կամ որևէ այլ գործընթաց փող կապակցում ենք բռնության ազդեցության հետ, ասում ենք, որ սա տեղի ունենով, որտեվ կա ռեալ իրական սպառնալիք, արդեն ձեր գործընթացները իրավաչափ չեն։ Եվ եթե դուք ընդունում եք ի սկզբանե, որ անում եք, որովհետև կա սպառնալիք, քայլին դիմում եք, որովհետև կա պատերազմի վտանգ, առավել եւս այդ պատերազմը անվանում եք լեգիտիմ, իբրև թե օրինաչափ, թեման արդեն ավարտվեց։ Սահմանադրությունը հետեւյալ տրամաբանություն ունի, 116-րդ հոդվածը նկատի ունեմ, երկրորդ կետ առաջին մասի, որ եթե դուք որևէ զիջումներ կամ, չգիտեմ, որևէ քաղաքական ռազմական բնույթի միջազգային պայմանագիր եք ուզում վավերացնել, խնդրեմ, բերեք վավերացրեք, գնացեք դիմեք գործողությունների, ոչ թե դուք արեք ավարտեք, հետո բերեք հաստատեք, բա որ չհաստատենք։ Անգամ տեսեք, իրենք շատ հաճախ ասում են, քանի որ մենք տարածք չենք զիջում, հետևաբար հանրակրկեի կարիք չկա, մի պանթ ունենք, որ տարածք չեք զիջում, բա դուք չեք պատկերացնում, որ առանցքային հարցին է վերաբերում այս ամենը։ Մարդկանց անհանգստության շրջանակները նայեք, եւ սա ինչի մասն է խոսում, որ դու եթե անգամ սահմանադրությունը չի նախատեսում, չի պարտավորեցնում, նախատեսում է առանցքային հարցերով, եթե կան տարաձայնություններ, որ իշխանությունը ինքը նախաձեռնի եւ իրականացնի հանրակրկվի, ինչ է խոսափում, ժողովրդավարական երկիր է, չէ՞, նախաձեռնեք հանրակրկվի սահման կոչվածը, մենք պետք է այո վերաձևակերպենք այնպես, վերարտադրենք այնպես, որ որևէ պետություն խնդիր չունենար, այսինքն իր ճանապարհները ինչքան հնարավոր է անցնել իր սահմանով, իր հսկողության տակ գտնվող տարածքում լիներ, հետևաբար փոփոխությունները դրան պետք է վերաբերեն, ոչ թե փոփոխությունների արդյունքում մենք նոր իրավիճակներ, նոր խնդիրներ պետք է առաջացնենք բնակչության համար, պետության համար, որոնք ծախսատար են, որոնք ոչ միայն ծախսատար են, անվտանգության տեսանկյունից ընդունելի չեն, այլ պետք է, եթե արդեն իսկ այն ճանապարհներ, ասենք Գորիս, չգիտեմ, Որոտան, Կապան ճանապարհը, պետք է ուրեմն այնպես արվեր, որ միմյանց փող զիջումների, փող շահավետ սահմանադրությունը չի ասում, որ պետք է լինի բարիդրացիական միայն հակառակորդի համար, պետք է լինի փող շահավետ։ Հետևաբար ուրեմն պետք է սահմանը լիներ այնպիսին, որ այս խնդիրները մեկը միշտ ավարտվեին, որ երբևիցե այլևս անհարկի բախումներ, անհարկի, չգիտեմ, այսա կլիներ իսկապես բարեկամության տանող աշխատանք։ Մայիսի 10-ին ցեղասպանությունների կանխարգելման և կինի ինստիտուտը մեղադրել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին ցեղասպանության շղթման նարատիվների համար, մեջբերելով նրա խոսքը 2024 թվականի ապրիլի 24-ի ուղերձից։ Ինչ կշիռ ունի Լեոն Կինի ինստիտուտը և ինչու պիտի նրա արձագանքը կարևորվի։ Ինչքանով է հեղինակավոր, հեղինակավոր է այնքանով, որքանով իր զեկույցները շատ դեպքում դառնում են հիմք, օրինակ ԱՄՆ-ի պետքարտուղարության ելույթների համար, այսպես պատրաստված փաստաթղթերի։ Հեղինակավոր է այնքանով, որքանով նաև Հայաստանն է օգտագործում շատ դեպքերում այս զեկույցները միջազգային դատարաններում, օրինակ արտարարության միջազգային դատարանը, երբ որ մենք դիմեցինք, մենք նաև օգտագործեցինք շատ այս կազմակերպության զեկույցներից որոշակի հատվածներ, եւ դա մեր հայցին բավականին մեծ կշիռ տվեց, նման բան ոչ մի տեղ տեղի չէր ունեցել։ Այսինքն ես նման երևույթ չեմ հիշում, որ ցեղասպանված ժողովուրդը կամ ցեղասպանության ժողովրդի
այսպես քաղաքական ղեկավարությունը կամ ներկայաց մարտիկ ովքեր իրավունք ունեն ներկայացնելու այդ ժողովուրդը, իրենք նման այսպես ինչպես նշվում է զեկույցում, քողարկված ժողովականության հանդես կան։ Հողում էր արվում եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքականության վրա։ Ես հիշում եմ այդ Բերձորի շրջափակման ժամանակ գրեթե ամեն օր, ամեն շաբաթ վարչապետը այդ իր կառավարության նիստերից առաջ ինքը սիրում է, չէ՞, նման ինչ-որ մի հայտարարություն բան անել, գրեթե ամեն օր խոսում էր հնարավոր ցեղասպանության մասին, Արցախի մասին եւ այլն եւ այլն։ Սեպտեմբերից հետո թեման ընդհանրապես դուրս եկավ խոսույթից, ընդհանրապես ոչ մի անգամ դրա մասին չի խոսվել, չի խոսվել մշակութային ժառանգության ոչնչացման, չի խոսվել այդ մարդկանց հետ վերադառնալու իրավունքի մասին, որ բնական մարդկային իրավունք է։ Մենք չենք քննարկում ինչ կարգավիճակում, չենք քննարկում ինչ պետական ենթակայության տակ, մենք խոսում ենք իրավունքի մասին մարդկանց վերադառնալ իրենց տները։ Բայց եւ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ինքը, որտեղ այսօր նաեւ շեշտում է, որ պետականություն չունեին հայեր հայոց ցեղասպանության ժամանակ, բայց այսօր գոնե ունեն պետականություն եւ կարծում եմ, որ պետականություն ունենալը պետք է որոշակյորեն տարբեր իրավիճակ ստեղծել, այսինքն այս մարդիկ չեն կարող մնալ փախստական, չեն կարող ինչպես այն հայերի հետ էր, որ 16-17 թվականներին փրկվում էին եւ, չգիտեմ, գնում էին աշխարհով մեկ այլ տարի երկրներ։ 2020 թվականի պատերազմի, ապա հետպատերազմյան շրջանում հայ եկեղեցու բարեգործական եւ կառուցակարգային աշխատանքների արդյունքների մասին վերջին շրջանում տարակուսանք է հնչում։ Որոշ քաղաքացիներ մեղադրում են եկեղեցուն կրավարական պահվածքի համար, հանրության որոշ հատվածներն էլ մեղադրում են եկեղեցուն կատարված հսկայածավալ աշխատանքի մասին քիչ խոսելու կամ քիչ լուսաբանելու համար։ Պատերազմից հետո միանգամից մեր մտահոգությունը առաջին հերթին եղան վիրավորյալ զինվորները։ Մայրաթորը ձեռնամուխ եղավ հնարավոր օգտակարությունը բերելու այդ գործում։ Ապակինման, վերականգնման, սկսյալ ֆիզիկական վերականգնումից մինչև իսկ տարբեր երկրներում պրոտեզավորումների հարցերով միջամտությունները, օգնությունն ու միջնորդությունները, մինչև իսկ հետպատերազմյան հոգեբանական տրավմաների վերականգնումները։ Եվ մինչև այսօր էլ այդ ծրագրերը իրականանում են և շարունակում են գործել։ Մարդը երևի թե գլուխը բարձին դնում է այն ժամանակ, երբ գիտակցում է, որ մի բարի գործ արել է։ Մենք նույնիսկ այդ բարի գործեր անելուց հետո էլ դժվարանում ենք հանգիստ մեր գլուխը դնել բարձին։ Ցավը շատ է, կարիքը շատ է, վիշտը շատ է և անվերջանալի է թվում այսօր այլևս։ Արածի չարածի մասին խոսենք, օրինակ, միայն 23 թվականին և Արցախի շրջափակումը սկսվեց, հնարավոր միջոցներով մենք կարողացանք հունվար, փետրվար, մարտ ամիսներին միայն, ինչքան որ հնարավորություն եղավ օգնություն փոխանցելու մեր շրջափակված քույրերին, եղբայրներին, ասեմ ձեզ, 500 տոննա բեռ միայն Մայրաթորի միջոցով է տեղափոխվել։ Եղել են նաև մեր թեմերից, որ առանցին փոքր ավելի քանակով օգնությունները գնացել են։ Եվ մենք երբևէ դա չենք նկարել, չենք ցույց տվել, մեր մեքենաները չենք կանգնացրել սահմանի վրա ցույց տալու, որ տեսեք, մենք եկանք, մենք բերեցինք։ Մեզ պետք էր, որպեսի որևէ հայի զավակ քաղց չզգա, որպեսի որևէ հայ ծնող իր անոթի զավակի համար անքուն չմնա։ Ներկայ եմ լինում Վեապար Հայրապետի գրեթե բոլոր պաշտոնական, հատկապես օտար երկրներից այցելու
տարբեր քաղաքական գործիչների, դիվանագիտական գործիչների, ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ հանդիպումներին։ Եվ չկա մի հանդիպում, որի հիմնական կետերից մեկը չլինի խնդրանքը իրենց երկրների առջև։ Բարձրաձայնեն, խնդրեն, պահանջեն, հարցը բարձրացնեն տարբեր մակարդակներով մեր գերեվարված պատերազմի, գերեվարված զավակներին վերադարձի մասին։ Ավելին դրան ավելացավ այլևս Արցախի հանիրավի մինչև այսօր գերության մեջ գտնվող քաղաքական գործիչները։ 2020 թվականի Արցախյան երրորդ պատերազմի, ապա 2023 թվականի էթնիկ զտումից հետո Արցախից մոտ 150 000 հայ բռնի տեղահանվել է։ Արցախցիների մեծ մասը վերաբնակեցվել է Հայաստանում։ Կարծում եմ, որ սա արժանապատվության դեմոնստրացիա էր, սա արժանապատվության ցուցադրում էր իլուր աշխարհի, որ հայ ժողովուրդը մտադիր չէ այնուամենայնիվ այն պայմաններով, ինչ պայմաններ, որ իրեն պարտադրվում են, այդ պայմաններով ապրել որևէ այլ երկրի մանավանդ մի այլ պետության սահմաններում, որը անընդհատ փորձությունների է ենթարկում իր բնակիչներին, իր բնակիչները այստեղ վերապահումով։ Իսկ հնարավորություն կար, այսինքն եթե ցանկություն լիներ կամ այդ դեմոնստրացիայի կարիքը չլիներ, այլ ընտրանք կար։ Դա բռնա տեղահանություն էր իր բոլոր դրսևորումներով, ոչ ոք իր հայրենիքը այդպես չի թողնի, մանավանդ եթե այդ հայրենիքի համար զոհել է իր ամենաթանկը, ամենակարևոր իր զավակներին, իր ջանքը, իր եռը, ամեն ինչը ներդրել է հայրենիքը պաշտպանելու համար։ Օրինակ, վերջին 10 ամիսներին այդ շրջափակումը, որը ի վերջո վերերացվել ոչ թե շրջափակման, այլ բլոկադայի, որը ռազմական գործողության տարատեսակ է, երբ զորքերը չեն կարողանում գրավել ամրոցները, նրանք անցնում են շրջափակման, հյուծելու, սովի մատնելու, ի վերջո հուսահատության դուրը հասցնելու միտումով։ Սա պատերազմական լիարժեք գործողություն է, բայց կրկին այդ ծանրագույն իրավիճակում, երբ մարդիկ անգամ հացի համար էին գիշերները հերթ կանգնում և չէին կարողանում հաց գնել, ժողովուրդը պատրաստ էր շարունակելու իր հողում ապրելու, իր հայրենիքում ապրելու, իր որոշման տեր կանգնել, բայց եղավ 19 սեպտեմբերի 19-ի գլոբալ հարձակումը, մեծ հարձակումը, հիմա ընդունված չէ այդ մասին խոսել, բայց ես ուզում եմ առիթ օգտագործել և ասել, սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը ոչ թե հակաահաբեկչական ճակերտներով գործողություն իրականացրեց, այլ տոտալ ռազմական հարձակում ձեռնարկեց Արցախի վրա։ Եվ այդ հարձակմանը ներառեց իր զինված ընտրյալ զորատեսակները և գերժամանակակից բոլոր զինատեսակները, գերճշգրիտ խոցման զինատեսակները, անօթաչու թռչող սարքերը, լոկացիոն և այլ սարքավորումներ, տիեզերական, այսինքն նաև Թուրքիայի աջակցության, դա մի գործողություն էր փոքրիկ Արցախի դեմ, որտեղ ինքը գերակայություն ուներ, եթե չսխալվեմ, 1:15-ի հարաբերակցությամբ։ Վերադառնանք հասարակական խոզումներին։ Երբ խոզումը հասնում է որևէ կրիտիկական կետի, քայլանողով պիտի լինի։ Ցանկացած իրավիճակի համար, ճգնաժամային իրավիճակի համար և կառավարելության համար առաջին հերթին պատասխանատու է իշխանությունը։ Այսինքն, եթե կա իշխանություն, նշանակում է ինքը կրում է պատասխանատվություն բոլորի խզումների համար։ Բոլոր իրավիճակի համար, հակառակ դեպքում ինչ իշխանությունը ինչու կա, եթե կա անպատասխանատվության գոտի հասարակության կամ պետության մեջ։ Այսինքն, ցանկացած իրավիճակի առաջացման, կառավարելության կամ հանգուցալուծման համար պատասխանատու է միշտ բոլոր դեպքերում և բոլոր ժամանակներում տվյալ երկրի իշխանությունը, գործող իշխանությունը։ Պետական գործիչների փորձառությունները կամ սխալները կամ
այսպես պատասխանատվության խնդիրը եւս չափելի է, այսինքն պետական գործիչ լինելու դառնալու ճանապարհին հասարակությունը, երկիրը ինչ է շահել եւ ինչ կորուստներ է ունեցել, այսինքն սովորելու ճանապարհը, արդյոք հասարակությունը այդ գինը պիտի վճարեր կամ պետությունը այդ գինը պիտի վճարեր պետական գործչին սովորելու համար։ Ի վերջո դա, ասենք, ուսանողի կտրվել չի քննությունից, դա, այսինքն, այդ սխալները ծանր գին են ունենում ոչ միայն ներկա, այլև ապագա սերունդների վրա, թե ապագայում այդ խնդիրների տակից նորից դուրս գալու խնդիրը առաջանալու։ Եթե ասվում է, որ մաքարելու ժամանակներն անցել են, պետք է ապրել, շատ պարզ մարդկային կյանքային ճշմարտություն։ Միևնույն ժամանակ, հենց այդ նույն օրը կառավարության ղեկավարը, որն ասում է այս նախադասությունը, նույն կառավարության արտաքին գործերի գերատեսչությունը պաշտոնական հայտարարություն է տարածում, որտեղ կարծիք է հայտնում կամ համոզմունք նույնիսկ, որ աշնանը Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել Հայաստանի վրա։ Քաղաքացին, այդ պետության քաղաքացին, այս դեպքում մենք բոլորս, ինչ պիտի անենք, ինչպես պիտի ընկալենք այդ երկու, թույլ տվեք ասել, իրարամերժ ուղերձները։ Ռացիոնալ քաղաքացիները ընտրում են արտագաղթի ճանապարհը։ Կոնցեպտի մասին կարճակներ կանեմ, որ ցանկացած պետության համար մեկ գործառույթը քաղաքացիների անվտանգությունն է։ Եվ այն պետությունը, տեսեք, քաղաքացին չի կարող երջանիկ լինել, երբ կան վտանգներ արտաքին ներխուժման տեսքով, երբ կան վտանգներ ներքին կյանքում, հա, երբ կան այդ վտանգները եւ պետությունը ինչ գործառույթը գլխավոր անվտանգություն ապահովելու գործառույթը ձախողում է, չի կարողանում իրականացնել, քաղաքացին չի կարող ոչ մի կերպ երջանիկ լինել։ Այդ երջանկությունը տևելու է լավագույն դեպքում օրեր, այսինքն նրան կամ սպանելու են, նրան կամ թալանելու են, նրան կամ վնասելու են այդ քաղաքացուն։ Եվ հետևաբար մարդը իր գոյության ընթացքում հասել է զարգացման այն կետին, որ հասունացել է դրա կարիքը պետություններ ստեղծելու համար, զուտ նրա համար, որ իրեն անվտանգ միջավայր ստեղծի և լինի երջանիկ։ Եվ այդտեղ նույն, եթե իրավունքի տեսանկյունից խոսենք, դա կյանքի, ազատության և սեփականության իրավունքների պաշտպանությունն է պետության կողմից։ Եվ միայն այդ պարագայում քաղաքացին կարող է երջանիկ լինել։ Իսկ տվյալ պարագայում, այսինքն մեր պետության դեպքում, ձեր նշած անձը զախողել է մեր բոլորիս անվտանգությունը, շարունակաբար մեզ համար նոր վտանգներ է ստեղծում մեր պետության համար իր խոսույթով, իր գործողություններով, մեր իրավունքներից հրաժարումով, եւ հետո զավեշտի է վերածում պետությունը եւ պետության կառավարումը իր նման հայտարարություններով, այսինքն չստեղծելով պետության համար, քաղաքացիների համար անվտանգ միջավայր, անվտանգություն, նա առաջարկում է լինել երջանիկ, սա ծաղրի է նման։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխություն, պետական խորհրդանիշերի վերանայում, ազգային արժեքների եւ անցյալի վերանայում, ազգային կառույցների աստեցության սահմանափակում եւ այլն։ Այս թեզերը ցավոք կարող են բնորոշել ապագայում ներկա Հայաստանի պատմաքաղաքական պատկերը։ Երևի երկու հարթության մեջ դիտարկենք այդ հարցը։ Մեկն այն է, որ մենք շատ բացահայտ տեսնում ենք պահանջները Ադրբեջանից եւ Թուրքիայից, հիմնականում Ադրբեջանից, որը նաև Թուրքիայի պահանջների հաղորդակն է, այսպես ասենք, եւ այդ պահանջները վերաբերում են Հայաստանի քաղաքական ինքնության փոփոխությանը, քաղաքական ինքնության պարզապես չեզոքացմանը, եւ առիթ եմ ունեցել այդ բնորոշումը տալ Հայաստանից պարզապես դեկորատիվ պետություն ստանալուն։ Եվ եթե մենք հետևենք տարբեր միջազգային դերակատարների հայտարարություններին, նրանք պարբերաբար շեշտում են Հայաստանի ասոցացվածություն այդ քրիստոնեականությանը, քրիստոնեական արժեքներին, քրիստոնեական դերակատարությանը, եւ սա ներառում է նաեւ մեր ցավոր արևելյան ռեգիոնը։ Հիմա Հայաստանը խտացնելով միայն իր սահմաններում, Հայաստանի ինքնության մեջ փոխելով, նվազեցնելով եւ ժամանակի ընթացքում չեզոքացնելով այդ բաղադրիչի դերը,
ստանում ենք, ինչպես նշեցի, այդ դեկորատիվ պետությունն է, որ այլևս իրենից որևէ քաղաքական արժեք չի ներկայացնելու եւ ըստ այդմ որևէ հետաքրքրություն չի ներկայացնելու, որևէ նշանակություն չի ունենալու քաղաքական process-ներում։ Սա է ինքնության ուղղված հարվածների ամբողջությունը իմ գնահատմամբ։ Տեղահանված որդիների եւ դուստրերի վերադարձը Արցախի պաշտպանության եւ Արցախի քրիստոնեական ժառանգության շահունակական գոյության միակ միջոցն է։ Սա եզրակացություն է գիտական, թե նախ եւ առաջ իրավունքի պահանջ։ Առանց Արցախի բնակչության վերադարձի իրավունքի հնարավոր չէ, ինչքան էլ մենք այսպիսի գրքերով միջազգային հանրությանը զգուշացնելով տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է ավիրել եւ նույնիսկ ինչ որ մի ձեւով որոշ ժամանակ դադարեցնի այդ գործունեությունը, ես վստահ եմ, որ երբ որ արիթը լինի վերսկսելու է, որովհետեւ դա 30-ամյա պետական քաղաքականություն է եւ հետեւաբար միակ ույսը այս տարածաշրջանում, այդ տարածքներում, որտեղ այսօր Ադրբեջանը տիրապետում է եւ ինքը պատմական հայկական տարածքներ են, այդ տարածքներում հայկական հուշարձանի, հայկական հետքի մնալու երաշխիքը այդ հուշարձաների ստեղծող ժողովրդի տեղում ապրելն է։ Կարող ենք արդյոք ենթադրել, որ խաղաղության պայմանագիրը դա Հայաստանի Ադրբեջանի մասին չէ։ Ոմանք իհարկե ձեր հերոսադիտողները վստահ են, որ քմծի ցախ կտան, բայց իրականությունը այդպիսին է, որ այսօր այլ հարցով Միացյալ Նահանգները, եթե ցանկանային միգուցե եւ թույլ չտան, եթե իրենց շահերը շատ կարևոր լինի, իրենք ունենան շահեր, որոնց Ադրբեջանը դեմ կգնար, բայց տվյալ պարագայում նույն Միացյալ Նահանգները ամիսներ առաջ հայտարարում էր, որ Ադրբեջանը այլևս չի լինելու այնպես, ինչպեսին եղել էր միշտ, որ նույնիսկ խոսում են պատժամիջոցների մասին, այստեղ նույնիսկ քննարկում են այն, որ պատժամիջոցները արդեն վաղը կլինեն, միջդեռ ասում են չի լինելու որևէ պատժամիջոց, որովհետև տրամաբանություն չկա պատժամիջոցներ մտցնելու մի երկրի հանդեպ, որը Հայաստանի կողմից չի դիտվում որպես տերորիստ, որպես ահաբեկիչ, որպես հարձակվող, որպես ագրեսոր, որպես օկուպանտ եւ այլ ընդհակառակը։ Մենք գնում ենք խաղաղության կնքելու, թե դու գնում ես խաղաղություն կնքելու, որը մեկը չի խանգարել այդ process-ին, ընդհակառակը օգնելու է։ Հետևաբար տրամաբանություն չկա դրա մեջ, պահանջել կամ սпасել, որ Միացյալ Նահանգները պիտի պատժամիջոցներ մտցնի, եւ անգամ այդ խոստումները կամ խոսքերը, որոնք են հնչեցնում են սենատի լսումների ժամանակ տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, որ այլևս Ադրբեջանի հետ այդպես չեն հանդիպելու, ինչպես նախկինում, բայց որևէ բան իրենք չպահպանեցին եւ շատ հանգիստ հանդիպում են, շատ հանգիստ նույնիսկ համարում են, որ Ադրբեջանը դերակատարություն ունի այս տարածաշրջանում։ Հետևաբար Ադրբեջանը ունենալով նավթգազ եւ այլն կարողանում է իրեն դիրքավորել որպես գործոն, որպես խաղացող, որի հետ պետք է հաշվի նստեն, եւ իսկ Հայաստանը պես ասած բոլորը ասում են, դե դու գիտես, դու քո որոշելիքն է, ուզում ես միացի ավելի լավ, եթե չէ ուրեմն արդեն դու գիտես, ամ Հայաստանը։ Իսկ ինչ ունի Հայաստանը, որպեսզի կարողանա դառնալ խաղացող։ Հայաստանը ինչ ունի, ոչինչ։ Հայաստանը ոչինչ չի ստացել։ Դա ոչինչ չեք պահանջում։ Ումից։ Կառավարությունից ենթադրենք։ Ստեղծել։ Ոչ մի խոհեմ մարդ չի վիճի, որ հասարակության առողջ կենսընթացի պայմանը շատ պարզ է։ Առաջնայինը երկրորդականից տարբերելը։ Երրորդ հազարամյակի տաղավարում առաջնային հարցերի շուրջ զրույցները կշարունակվեն։ Ամենայն բարիք։